Բերման ենթարկելը առանց հարգելի պատճառի քննության չներկայացող կասկածյալին, մեղադրյալին, անվաստանյալին, դատապարտյալին, վկային և դուժողին հարկադրաբար քրեական վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելն է նրա նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված համապատասխան դատավարական գործողություններ կատարելու համար, որը կարող է զուգորդվել բերման ենթարկվող անձի իրավունքների և ազատությունների ժամանակավոր սահմանափակմամբ։ Բերման ենթարկելը կատարվում է վարույթն իրականացնող հետաքննության մարմնի քնիչի, դատախազի կամ դատարանի պատճառաբանված որոշման հիման վրա։ Նշանակված ժամկետում կանչով ներկայանալու խոչընդոտող հարգելի պատճառների առկայության մասին կասկածյալը, մեղադրյալը, անբաստանյալը, դատապարտյալը, ինչպես նաև վկան և դուժողը պարտավոր են տեղյակ պահել իրենց կանչած մարմնին։ Բերման ենթարկելու մասի որոշումը կատարում է հետաքննության մարմինը օրենքով սահմանված կարգով։ Նշենք, որ չի թույլատրվում բերման ենթարկել մինչև 14 տարեկան անչափահասների, հղի կանանց և ծանր հիվանդությամբ տառապող անձանց, բացառությամբ, ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության կատարման մեջ կասկածվելու դեպքերի։ Բերման չեն կարող ենթարկվել նաև օրենքով նախատեսված այլ անձինք։